Բայց այդ փորոտախոսները, այդ դոշ տեսողները, այդ վրև բանը, ուրեմն այս իբր թե սուտ հայրենասերները, հա, բա ուր են, բա ինչի՞ դուրս չեն գալիս, իրենց շորերը ճղեն հրապարակում, ինքնահրկիզվեն, բա տարածքից հերթական կտորն են վերցրել։ Հա, ես դիմում եմ հիմա ձեզ, պետ անվտանգության սպաներ, ձեր ուսադիրների վրա հայկական գերբն է, բա կանչեք այդ սրիկային, ասեք դու ես ինչ ես խոսում, ես ինչ ես անում։ Նույնիսկ դեգեներատին պարզ է, որ Հայաստանը կդառնա այդ ստատուսի, կստորագրի, կվավերացնի, կդառնա այդ Հաագայի համակարգի անդամ, չի դառնա այդ համակարգի, այսինքն ո՞վ պիտի գնա Ալիևին, Կալանավորի։ Հետո հարցրեք այդ մարդկանց երեխաներ, ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունը են, ովքեր այսօր ասում են այսպես, բան մենք, բան, հա, թե ուրիշ երկրներում են։ Հիմա ում հաշվին են իրենք այսպես ասած հայրենասեր երևում, ում հաշվին, այն տղաների հաշվին, ովքեր գնում են զոհվում են, այն տղաների հաշվին, ովքեր կանգնած են սահմաններում,